Բարև սիրելիներս, այս տեսանյութում կանացի հորոսկոպի վերաբերյալը, որը վերաբերվում է միայն կանանց, հունվարի 23-ից մինչև 29-ը ընկած ժամանակահատվածի համար։ Այս շաբաթ գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ ջան, կկարողանաք շատ գումարներ վաստակել։ Չափազանց բարենպաստ շաբաթ է բիզնեսում և աշխատանքում հաջողության հասնելու համար։ Քանի որ այժմ 2023 թվականի ամենաբարենպաստ շրջանը սկսվել է առանց հետադիմական մոլորակների, քանի որ ուրանը 22-ին նույնպես ավարտեց հետադարձ փուլը։ Հունվարի 27-ին Վեներա մոլորակը կլինի ձկներ նշանում և բոլոր կանանց համար նոր իրադարձությունների սկիզբ կարող է լինել։ Խոյեր, հունվարի 23-ից մինչև 29-ը ընկած շաբաթը հիանալի շրջան է կյանքը բարելավելու, ծրագրերը իրականացնելու և ձեր մտքերն իրականացնելու համար։ Ձեր էներգիան եռում է, բայց ամենից շատ դուք կոգեշնչվեք նոր հնարավորություններով, որոնք բառացիորեն ոչ մի տեղից կհայտնվեն շաբաթվա վերջին։ Այս շաբաթ ձեր առջև շատ դռներ կբացվեն, միայն պետք է մտնեք։ Ձեր հաջողությամբ շատերը կլցվեն չարությամբ և նախանձով։ Դա նշանակում է, որ ձեզ անհրաժեշտ կլինի պաշտպանվել հոգեբանական և էներգետիկ հարձակումներից։ Ցուլեր, նման անհավանական բարենպաստ ժամանակահատվածում դուք հաճախ մարգարեական երազներ կունենաք։ Կարող եմ առանձին տեսանյութով խոսել այն մասին, թե ինչպես դրանք տարբերել սովորական երազներից և գտնել հարցերի պատասխանները։ Դուք կկարողանաք շատ կարևոր տեղեկություններ իմանալ ձեր և ձեր կյանքի մասին։ Եթե մոտ անցյալում ինչ-որ ներքին կասկածներ են առաջացել, ապա 23-ից մինչև 29-ը դրանք կհեռանան ձեզանից։ Մի վախեցեք կարևոր որոշումներ կայացնելուց։ Հույս դրեք միայն ձեզ վրա և լսեք ձեր 6-րդ գայարանին։ Այսպես ձեզ համար ավելի լավ կլինի։ Եկվորյակներ, ոչ մի դեպքում չպետք է առաջնորդվեք այն մարդկանց կողմից, ովքեր փորձում են շահարկել ձեզ։ Դա նրանց թույլ կտա կանխել էներգիայի սպառումը։ Առողջ եսասիրությունը կլինի հաջողության երաշխավորը հունվարի վերջին շաբաթվա ընթացքում։ Ավելի շատ հաջողություն գրավելու համար պետք է կատարեք դրական գործեր, հանդիպեք և շփվեք հաճելի մարդկանց հետ, սովորեք շնորհակալություն հայտնել, ինչպես նաև սովորեք փորձել հավատալ ճակատագրին։ Հիանալի օր է հունվարի 27-ը, սա Վեներայի հզորացման օրն է։ Շաբաթվա վերջում կարող եք ապահով կերպով ստանձնել կյանքի ամենադժվար գործերը։ Խեցգետիններ, հունվարի 23-ից 29-ը ընկած ժամանակահատվածը հիանալի է նոր հոբիներ գտնելու և կյանքի արմատական վերակառուցման համար։ Կարող եք տան վերանորոգում կատարել, նոր աշխատանք փնտրել, հանդիպել մարդկանց, գնալ ժամադրության, ինչպես նաև սիրահարվել։ Ձեր պլանները կարող եք հաջողությամբ իրականացնել։ Հետադարձ մոլորակների բացակայությունը կօգնի ձեզ զգալ ուժի, մոտիվացիայի և ինքնավստահության հզոր ալիք։ Հունվարի 27-ին կլինի տարվա ամենաուժեղ Վեներան, այնպես որ դուք պետք է գործեք։ Դուք կկարողանաք հաղթել ցանկացած ոլորտում։ Առուցներ, գլխապտույտ հաջողության հասնելու համար դուք պետք է սովորեք լսեք ինքներդ ձեզ։ Հարկավոր է զգուշություն անծանոթ մարդկանց հետ շփվելու ժամանակ։ Նրանք կարող են մոլորեցնել ձեզ։ Կարևոր գաղտնիքները մի վստահեք օտարներին, ինչպես նաև ընդհանրապես մի վստահեք նրանց, ովքեր նախկինում խաբել են ձեզ։ Անգամ այս շաբաթ դուք չպետք է ձեր ծրագրերն ու նպատակները պատմեք բոլորին։ Պետք է հույսը դնեք միայն ձեր ուժերի վրա, լսեք միայն ինքներդ ձեզ և գործեք ինչպես ձեր սիրտը կթելադրի։ Կույսեր, դուք կցանկանաք գտնել ձեր երազանքների տղամարդուն կամ պարզապես հնարավորինս շատ տղամարդկային ուշադրություն գրավել։ Դա անելը բավականին դժվար կլինի, սակայն դրանում ձեզ կօգնեն գիշերային լուսատուները, այսինքն լուսինը և աստղերը։ Օրինակ, նույն ուրանը կօգնի շատ հաճելի պատահարներում և անկանխատեսելի, բայց դրական իրադարձություններով։ Ավելի մեծ վստահություն ձեռք բերելու համար հարկավոր է ավելի շատ հետևել ձեր արտաքին տեսքին։ Զբաղվեք սպորտով, կարգավորեք ձեր սննդակարգը։ Շաբաթը իդեալական է գործողումների, ինչպես նաև նոր գործեր սկսելու համար։ Կշերքներ, ձեզ հարկավոր է ուշադրություն դարձնել ձեր էներգիային։ Այս շաբաթ ձեզ համար կլինի շատ բարենպաստ ժամանակաշրջան, որպեսզի ձեր կյանքը բարելավեք և փոխեք։ Մեծ հավանականություն կա, որ չարագործներն ու նախանձողները կակտիվանան։
Մի վստահեք, անվստահելի աղբյուրի չստուգված տեղեկատվությանը, բամբասանքներին եւ ասեկոսեներին։ Դուք բավականին շատ էներգիա կստանաք Վեներայից հունվարի 27-ից սկսված։ Իհարկե հենց հունվարի 27-ին է։ Կարիճներ, մոլորակները ձեզ կօգնեն ազատվել թունավոր կապանքներից։ Արդյունքում ձեր գիտակցությունն ավելի պարզ կլինի եւ կօգնի ձեզ ճիշտ որոշումներ կայացնել։ Դուք կարող եք այս շաբաթ պլանավորել որևէ կարևոր բան, բայց 7 օրերը կատարել են անձնական եւ մասնագիտական աճի համար։ Պետք չէ հույս դնել ուրիշների օգնության վրա, քանի որ այլ մարդիկ պարզապես կարող են ժամանակ չունենալ աջակցության համար։ Ձեր հաջողությունը կախված կլինի միայն ձեր վճռականությունից։ Աղեղնավորներ։ Մոլորակների լավ դիրքը կօգնի ձեզ ծրագրավորել ձեր նպատակները։ Բացասական ազդեցություն չի լինի, բայց այլ մարդիկ կարող են ստիպել կամ այնպես անել, որ սկսեք կասկածել ձեզ վրա։ Դուք պետք է արագ արձագանքեք եւ ճիշտ որոշումներ կայացնեք, հիմնվելով կանխազգացման վրա։ Ճիշտ վերաբերմունքը կօգնի ձեզ հաղթանակած դուրս գալ ցանկացած իրավիճակից եւ չկորցնել ինքնավստահությունը։ Դուք կարիք ունեք սպորտով զբաղվել կամ գոնե ավելի շատ շարժվեք։ Ձեզ դինամիկայով եւ վառ իրադարձություններով հագեցած շաբաթ է սպասվում։ Հաճելի եւ արդյունավետ։ Այդ եղջյուրներ, չնայած այն հանգամանքին, որ այս շաբաթ տարբեր ոլորտներում դժվարությունների հանդիպելու վտանգ կա, դուք հաստատ չպետք է տխրեք, քանի որ այս 7 օրվա ընթացքում կարող են տեղի ունենալ կարևոր փոփոխություններ դեպի լավը։ Մոլորակներն ու աստղերը կօգնեն ձեզ գտնել ձեր իսկական ճակատագիրը եւ դառնալ ավելի հաջողակ։ Ձեզ այս շաբաթ շատ դժվար կլինի բարկացնելը։ Առանց ետադարձ մոլորակների ժամանակաշրջանն իր հետ կբերի հաջողություն բոլոր ոլորտներում։ Սա պետք է օգտագործեք։ Ձեր հոսներ, դուք պետք է հետևեք ձեր առողջությանը, պետք է հետևեք ձեր սննդակարգին եւ սկսեք մարզվել։ Պետք է շարունակեք շարժվել դեպի ձեր երազանքը, նույնիսկ եթե այն անհասանելի է թվում։ Վեներան եւ այլ մոլորակները կօգնեն ձեզ հաջողություն եւ կամքի ուժ ձեռք բերել։ Երկուշաբթի եւ ուրբաթ օրերն ամենահաջողն են ձեզ համար։ Դուք վաղուց եք երազում ձեր եկամուտներն ավելացնելու վերաբերյալ։ Այս շաբաթ ժամանակն է, որպեսզի ավելի ակտիվ լինեք։ Ձկներ, դուք կարող եք մեղմորեն ազդել ցանկացած իրավիճակի եւ ցանկացած անձի վրա, առանց մեղադրանքների եւ անհարկի նախատինքների։ Եթե ձեր կյանքում երկար ժամանակ անհաջողություն է, այս շաբաթ ամեն ինչ կարող է փոխվել դեպի լավը։ Այս շաբաթ կկարողանաք հասնել այն ամենին, ինչ ցանկանում եք, բայց միայն մի փոքր զգուշությամբ գործելու դեպքում։ Լավ մշակված գործողությունների ծրագիրը կօգնի ձեզ հաջողության հասնել բիզնեսում եւ բաց չթողնել որևէ կարևոր բան։ Եվ առհասարակ բոլոր կենթանակերպի նշանները պետք է հստակ պատկերացում կազմեն իրենց նպատակների եւ ձեր ուզածների մասին։ Գլխավորը հավատալ լավագույնին եւ ժպտալ ամեն նոր օր։ Եվ լավ շաբաթ ձեզ։